ne profesyon ne այս բոլոր մոդելսումը ֆիզոլոգիան բարդականության մեր բարակային որովհետև գինի շրջին ընդանուր շրջաններու մեջ տարբեր ուղություններով երեք ուղերու եւ հաշտված ենք դակավին չենք դեր այս ուղերու ճիշտ ծրագրերը բայց գիտենք որ այս ձեւով է որ դի հարաճանանք ամբողջ օրվա ընթացքի Եվ մի արիթ ունենան այցելել բոլոր ընդունելու գերդոները, գրերում, խաղակներում մեջ Հայաստանի դարածքին, Երևան են թուրս ընդանավես, և կարձեմ, որ հոյակավ արիթ միտելա այդ պահում բոլորի սամար ոչ թե միայն համբերին տվյալները, ժողովրդի ուրեմն մասնակիցները, այլ նաև այդ բոլոր անհատները, որ մասնակցի իբրքի դոտ, լա Հայաստանեն իբր մասնակցություն, որոնց հայրապ ոչ թե կշնորհավոր ենք, որ իրենց մենք իրենց քաղաքացիական ամբարդականությունն է, որ ունեցնեն, այլ կնահանենք, որ այսպեսի այս ժամում իրենց գործունեությունը ի առաջ այս կարևոր ուղղություններում ներկայացնել եւ նաեւ հակավ արի դրա հատկապես հստակաբար նաեւ ծանոթանալու այդ բոլոր սփյուռքի դիտորները որ Հայաստանի տարածքին նաեւ պիտի գտնվեն ապա 300-ը հստակաբար պիտի չնամ հատկապես միայն Երևանի մեջ եւ ուրեմն մեզի համար ցեղով արի նաեւ շնորհակալություն հայտնել, որ այս հետաքրքրության, մեր հետաքրքրության ձևովը առաջ գալին մասնակցելով իրենց գործունեության։ Մեր բարակային ուրեմն ինչպես որսի պիտի շրջին ընդհանուր տարածքներում և վերջավորության պիտի վերադառնան Երևան և Citizen Observer-ի հարգավորնավորությամբ մենք սպասենք բոլորի նման ընդունելու արդյունքը։